Դեկտեմբերի 12-ն է օրը Կիրակի։ Ուսանողական կյանքի անցուդարձով եւ հետաքրքիր իրադարձություններով Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի լրագիրն է եթերում։ Բարի երեկո։ Դեկտեմբերի 7-ը Շիրակյան տարեգրության մեջ Սկո եւ Հիշատակի օր է։ 1988-ի աղետալի երկրաշարժին զոհ գնաց շուրջ 25,000 մարդ, ավերվեցին Սպիտակն ու Լենինականը։ Աղետից 22 տարի անց հիշողությունները չեն մոռացվել, զոհվածների հիշատակը վառ է բոլորի սրտերում։ Ամեն տարի այս օրը յոթվերքի զանգակները ղողանջում են հիշատակ անմեղ զոհերի, ծաղկեպսակներ դրվում հուշարձանների մոտ։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի պատվիրակությունը ևս իր հարգանքի տուր կմատուցեց երկրաշարժի զոհերի հիշատակին։ Իսկապես մեր ազգի երևի ամենադաժան, ամենադժբախտ օրերից մեկն է, եւ պատմության մեջ իրեն են սև տարերով գրված, եւ կարծում եմ սերունդները նույնիսկ չեն մոռանա այս օրը։ Ինչ վերաբերում է Լենինական Գյումրի, ասեմ, Լենինականը Կովկասում ամենակարևոր քաղաքներից մեկն է եղել, նույնիսկ ցարական Ռուսաստանի տիրապետության տակ եղած ժամանակ, եւ հետագայում էլ ուրեմն Լենինականը մեր հանրապետության Շիրազի ասածի նման աղն էր, եւ մեր ազգի ավանդույթների պաշտպանության, ավանդույթները ձևավորման պաշտպանության գործում Գյումրին եզակի դեմք էր։ Մեր հանրապետության գեղեցիկ քաղաքներից մեկն էր։ Իհարկե երկաշարից հետո որոշակի փոփոխություններ եղավ, բայց հույսով ենք, որ կամաց-կամաց, իհարկե ոչ լրիվ է վերականգնվել, բայց հույսով ենք, որ կամաց-կամաց կվերականգնվի եւ գյումրեցին նույն է թբարդությամբ, նույն աշխատասիրությամբ, նույն ավանդապաշտությամբ, լավ իմաստով կշարունակի իրեն կյանքը։ Եթե մինչև երկրաշարժը մենք ունենք ընդամենը 1200 ուսանող, այսօր ունենք 6000-ից ավել ուսանող, սա խոսում է այն մասին, որ եւ ուրեմն կառույցը ուրեմն զարգացում է ապրել քանակական որակով, քանակական առումով, ուրեմն եւ որակական առումով, եւ հուսով ենք, որ առաջիկայում էլ կառույցը ուրեմն իրեն վրա դրված խնդիրները անպայման կիրականացնի, այսինքն հնարավորություն կունենա կրտել, դաստիարակել երիտասարդությանը, որոնք իրենց հերթին հետագայում կկրտեն ուրեմն երեխաներին։ Աղետի մասին հիշել, լսել կամ կարդացել են նաև Սփյուռքի մեր հայրենակիցները։ Ամերիկահայ արձակի Արյուտ Փիթեր Սուրյանն Հայաստանում առաջին անգամ է նպատակով անպայման տեսնել Գյումրին, հարգանքի տուրք մատուցել դեկտեմբերի 7-ին զոհվածների հիշատակին ու գրել Գյումրու մասին արդեն որպես ականատես։ Վերածնվող քաղաքի մասին իր պատկերացումներն ու քրական հայացքները արձակագիրը ներկայացրեց նաև մանկավարժականի ուսանողներին։ 77-ամյա գրողը տիրապետում եւ հավասարաչափ ստեղծագործում է 4 լեզուներով։ Հայն ու հայկականն ամերիկահայ ստեղծագործողի հիմնական թեմաներն են ուսանողների հետ հանդիպումները նրա ոգեշնչման աղբյուրը։ Եվ այսօր ձեզ համար նոր կյանք, նոր քաղաք, նոր երկիր, հա, նոր մոդելներ ստեղծելու ժամանակահատվածն է։ Եվ այսօր ես հաճույքով ուզեցի, որ ես միջոցառումը կազմակերպել մեր ինստիտուտում, եւ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել պարոն Անանյանին, որ երբեքից չի մոռանում մանկավարժական ինստիտուտը։ Միջբուհական հանրապետական առարկայական օլիմպիատաներին մշտապես իր մասնակցությունն է ցուցաբերել Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը։ Հերթականը դեկտեմբերի 10-ին էր Վանաձորում։ Պատմություն եւ քաղաքականություն առարկաներից հանրապետության 6 բուհերի ուսանողներ իրենց ուժերը փորձեցին Վանաձորի Հովհանես Թումանյանի անվան պետական մանկավարժական համալսարանում։ Միջբուհական հանրապետական առարկայական օլիմպիադայում պայքարը թիմային էր՝ պատմության դեպքում գրավոր, քաղաքականության դեպքում բանավոր ընթացակարգով։ Երևան, Արցախ, Գյումրի, Վանաձոր գավառ պայքարը լարված էր, մրցակցությունը թեժ։ Շուրջ 2 ժամ տևած թիմային պայքարից հետո արդյունքներն ամփոփվեցին հոգուտ տանտերերի։ Հաջորդիվ ամենաերկար ճանապարհն անցած արցախցի հյուրերն էին, մյուս հորիզոնականներում Գյումրին, Երևանն ու
գավառը։ Պատկերը նույնն էր, ինչպես գրականության, այնպես էլ պատմության օլիմպիական արդյունքներն ամփոփելիս։ Հաշված օրեր են մնացել այն տոնին, որը բոլորինն է, որով հավասարապես ուրախանում են մեծերն ու փոքրերը, որը նշում են աշխարի բոլոր անկյուններում եւ որի ժամանակ տոնական ուրախ դրամատրությունը պարտադիր է։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի առաջին ստուդիայի տաղավարում արդեն տոնական հերուզեր է, իսկ ամանորյա դրամատրությունն ապահովում են ուսանողները։ Happy New Year, Happy New Year. Պատրաստվում ամանորին մանկավարժականում, ինչ արդյունքներով ու ձեռքբերումներով է տարին ամփոփում Շիրակի մայր փուհը, կներկայացնենք մեր հաջորդ նախատոնական թողարկումներում։ Իսկ այսօր այսքանը, մինչ հաջորդ հանդիպում։